աշխատանքից։ Մենք պատվերով ոչինչ չենք անում։ Մենք մեր աշխատանքի համար ենք այսօր ստեղ։ Պատվերովս ո՞րն է, այսինքն որ իրանք պատվերով անում են, մտածում են մենք էլ ենք պատվերով անում ամեն ինչ, չկա տես հասկացողություն։ Ասում է պետականացնելու ենք հեչի օրինակով։ Ինչ ուզում են թող անեն։ Ուզում է պետականացնի, թող պետականացնի, բայց թե պատվերով համերգ չի, որ իրանք պատվեր տան, մենք էլ գանք սե համերգ տանք։ Չկա տես բան։ Ես իմ աշխատանքի համար եմ այսօր ստեղ։ Դուք ասում եք գործարանը մի փակեք։ Հա, գործարանը մի փակեք, մեր աշխատանքը մի փակեք։ Մեր աշխատանքը չխափանեն, էլի։ Հնարավոր է ազատումներ լինեն առաջիկայում։ Ես ինչ իմանամ։ Հատկապես հիմա այդ Նենց հարցեր տվեք, որ մենք կարողանանք այդ հարցին պատասխանել։ Ես ինչ իմանամ, ազատումներ կլինեն, թե չեն լինի։ Բանավոր հասակ ենք։ Հիմա մենք աշխատում ենք մեր աշխատանքը մեր իմացությամբ, ինչ տիրապետում ենք աշխատանքի վայրում։ Մենք ստեղ ղեկավարության հարցերին չենք կարող պատասխանել։ Դուք աշխատանքի պայմաններից գոհ եք, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասում էր Արարատ ցեմենտ գործարանի աշխատակիցները, երբ պետականացվի, նրանք կազատագրվեն։ Ախր մենք բանտարկյալ չենք, որ ազատագրվենք։ Մենք մեր Արարատ քաղաքի սնուցող հաստատությունում աշխատում ենք, որտեղ աշխատանք ենք կարող։ Ոչ թե խոսքի Արարատցին կարող է թե Երևան կամ Աբովյան կամ ինչ-որ տեղ աշխատանքի։ Հիմա Արարատ քաղաքի աշխատատեղը է սա, ստեղ են աշխատում։ Աշխատողը ստեղից է սնվում, ստեղի համար է պահանջում, որ աշխատենք, չենք մենք ղեկավարության համար պահանջում, եսի միջեր անենք։ Խոտակերի պես նստենք, սպասենք, տենանք ինչ անում։ Մենք եկել ենք մեր աշխատանքի համար, որ չնստենք տունը, վարկերի տակ չմնանք, մեր նավարը սոված չմնա։ Ամեն մեկի տունը երկուսի երեք երեխա կա։ Այդ երեխեքին պիտի պահենք, թե չէ։ Գնա, եթե գողություն անում ես, մարդիկ չեն բռնելու, ասեն դա արի։